Վստահ եմ, որ բոլորս ունենք ընկեր, որ շուտ է քնում։ Ոնց կարելի է ժամը 9-ին, 10-ին պառկել ու քնել։ Եկեք ընդունենք, որ դա նորմալ չի։ Ու ոնց է ձեր մոտ ստացվում տենց շուտ քնել, ինձ կբացատրեք։ Էդ ինչ գերբնական ուժ է։ Ես ժամը 9-ին պառկեմ, как минимум ժամը 1-ին նոր կքնեմ։ Ես կարծում եմ, որ դա սոցիոպաթիի սիմպտոմներ են։ Ես ժամը 1-ին նոր մտածում եմ պառկելու մասին։ Ինչ ժամը 9։ It's not okay, guys։ Նու որ ասեմ դժվար ֆիզիկական աշխատանք ա տանում, ասեմ հա, բայց Imagine Live-ում լայվ խաղավար ա աշխատում, մինչև 300 000 աշխատակցը ստանում ա։ Խիա շուտ պառկում, քնում։ Why? Ինքան վստահ եմ ինքը այս վիդեոս չի տենալու, որտեվ արդեն քնած ա։ Ու մի հատ էլ «не беспокоить» ռեժիմն ա միացնում, որ իրան չզանգեն։ Ասեմ մեռնում եմ, ժամը 9-ին «не беспокоить» ռեժիմը միացնելու իմաստը ո՞րն ա, կասեք ինձ, ես եմ քեզ ուզում եմ զանգեմ։ Այն որ շենքի նայում ես, սենց բոլոր լույսերը միացած են, մի հատը անջատած են։ Էդ ինքնա քնած ա։ Դա պետական օրենքի